Ay se ein Orn zor destegh zets sanzank yev urakhlank anor mech Astazo vormutyuna amen ardurokvi mer vra yev ir vormutyunne vor aysardu bogchenk geshunchenk gabrink yev mega chigernar Ինքնավստահ ապրիլ եւ ասել որ ես իմ ուժով զգաբրիմ իր շնորհքով ամեն բան եւ իր հրամանով վերջերս իմ նյութս արագած քիրքը եղավ եւ արագած քիրքեն գարկմը թեմաներ վերցուցի եւ անոնց է մեկը որ այսօրերուն կարևոր նյութ մնե, թեմա մնե, այդալ արագած 27-րդ գլխուն առաջին համարն է, որ գսե վաղվան համար մի բարձիր, բասնզի չես գիտեր, թե օրը ինչ պիտի ձնանի, կամ ինչ կբերե. Անկերենով գսե Do not brag, don't brag, don't boast, don't be overconfident, don't be so sure, շատ վստահ մի ըլլար բաղվա համար. Անշուշտ այս չի նշանակեր, որ երբեք չանք պիտի չթափենք ծրագրելու, աբակայի ծրագիրներ բիդի չնենք, բիդի չի տասավորենք մեր կյանքը, վաղվա ընելիքները գարկի բիդի չի տնենք, այս այդ չի նշանակեր. Աշակերտը բիդի սերդե, բիդի ուսանի, իր աբական գերդելու յետևը բիդի ըլլա. Բայց այս համարը եւ ուրիշ արընտեր համարներ այս համարին հետ միասին մեզի գսորվեցնեն, որ վաղը մեզի չպատկանիր եւ ոչ մեկ անձ գրնա ինքնավստահ լալ եւ ասել, որ ես 90 տարի պիտի ապրիմ, 100 տարի պիտի ապրիմ, ես կորոշեմ օրացույցս, ես կորոշեմ Gyanki artung nere. I decide the outcomes of my life because I am so confident. I am the boss of my life. Yes, Gyanki's boss nem, dere nem, takavur nem. At peşçe. Yerani te ammen pan mer zırak razim besilla. Yerani. Որ ձրակրենք, տասավորենք, օրացույց առնենք, թվականներ տնենք, ոչ թե որ ները սխալ է։ Եվ ասել, որ այս բոլորը պիտի ըլլա, քանի որ ես որոշեցի, քանի որ ես կոմպյուտերիս մեջ թրի, ես ապիս մեջ են ասիգա, պիտի ըլլան այս բոլորը, թող ըլլա, բայց գյանքը գսորվեցն է, որ գյանքը անակնկալներով լեցուն է։ Եվ մենք եթե Աստծո գամքին չհանձնվենք եւ Աստծո գամքին համեմատ չկանենք, մեր ժամանակները իր ցերկերում մեջ չտնենք, բավական հուսախապ պիտի ըլլանք։ Այդ հուսախապություններեն ազատելու, ցերպազատելու համար կարևոր է 100% Աստծո վստահել ամեն բանի մեջ։ Վաղվան համար մի բարձիր, մի հբարձանար, դարբեր լեզուներու մեջ կսեն նավստահ մի ըլլար, մեծ մի խոսիր, թունքեզ մի մեծարեր, ինքնակով եւ ամբգարար մի ըլլար։ Քանի որ կյանքը անորոշ է, աբական չենք կնարկուշակել։ Բայց վաղվան համար մենք թրական քայլեր գրնանք առնել,
Mi barzenar, mi hokordar, jıhtagan yeresine. Paytasfaz mezi tragan gomun al guda, te inçpes bide eneng, inç betke eneng, inç paneru kidagits betke allan. Orinagi amar, mikya markareyin lezvo, asfaz hosetsa vantiyarin, aysor nünnügü hosi mezi iselo, kezi haytnets o mart, te inçe lavı. Uder kezme inç gıbahançe. Astragan gomne. Bayts mi ayn iravun kanel vor mutyun siren khonarutyunov astzuit het kalen. Avasik tragan gomne. Temeng ispes pidi kaleng ais gyank. Hagopos çorort kılhun dahsı çorort hamaren ıskısyal meng uriş düşmardutyun mı gısorving. Այս ուղությամ, որ գսե միթե կիդեք վաղը ինչ պիտի ըլլակ։ Մշուշի շոքի բես է գյանքը, որ գար ժամանակ մը գերևի և աբա գաները ույթանա։ Անոր դեղ ըսելու էիք, եթե դերը գամենա ու աբրինք, այս կամ այն պանը ընենք, հայստուք իմա ծեր հոխորդանքովը գբարձինակ։ Եթե դերը գամենա եւ եթե իմ ուզածից պես չեղավ կնշանակի աստված ուրիշ ծրագիրներ ունի ուրեմն օրը օրին ապրիլ գա օրը օրին աստծո հետ քալել գա վստահիլ գա եւ Հիսուս անագոմը այս ամբողջ բատկերը մեր առջև գկծե ուգաս 12-րդ գլխուն 16-րդ համարեն սկսյալ հոն մեր դերը արագմը գխոսի, քանի որ իրեն գուքան որպեսի ժառանգության հարց մը գա, որ լուծե, խնդիր գա ժառանգության, ընդանեկան։ Եվ Հիսուս այս արագը գխոսի, գսե, հարուստ մարդ մը արդերը արատ պերքեր դվին, և ինքը մտածեր իրեն ու գսեր ինչ ընեմ, բասնզի դեղ չունիմ, ունիմ պերքերս շողվեմ, և ասավ զայս ընեմ, իմ ամպարներս կագեմ ու ալ ավելի մեծ չինեմ, և հոն շողվեմ իմ պոլոր պերքերս ու պարիքներս, Եվ իմ անձիսս եմ, ով անձս շատ պարիքներ ունի, շատ տարիներու համա ժողբված, հանգչե, կեր, խմե, և ուրախ եղիր։ Բայց աստված ասավ անոր անմիտ այս գիշեր հոգիդ կեզ մե պիտի բահանչվի, ուս այնքու բադրաստած պաներդ բորու պիտի լան։ Այսպես է անիգա, որ իր անձին համար կանց կտիզե, և ասուզմով չը հարստանար։ Հարուստը լալը սխալ չէ, հաճող կործ ունենալը սխալ չէ, կործը ընդարձակել սխալ չէ, հաճող բիզնեսը ունենալը սխալ չէ, երկրավոր փարիկներ ունենալ և վայելել սխալ չէ, Սուրբ Գրքի մեջ այս բաները չէ դատաբարդված։ Բայց ինչ էր այս մարդուն դժվարությունը։ Ամեն բան իր անձին շուրջ կտարներ։ Everything revolved around his self and person. Ամեն բան իր անձին շուրջ կտարներ։ Աստվազագետրոն գյանք մը չուներ։ Աստված իր գյանքեն դուրս սրած էր։ Երկրորդ դժվարությունը այս մարդուն իր գյանքը աբական նյութականով չապեց։ He measured his life with his riches. Նյութականով իր աբակայի ծրագիրները տասավորեց և շատ վստահ էր իր ծրագրով։ Բայց աստված չգար։
Araç hıntretsek ağzı takavurutuyunu koyutun çüner ay smartun gyan kimmet. Amen marto haço biznes sunena. To mezna vorkan morganas metsir. Fayts yete ağzı takavurutuyunu araç çıkar. Yete mer nahabadbutçunları, prioritinleri asuz movçız kısır. Ays orinagı mezi astarar çüne. Այս մարդը նաև գխորեր, որ շատ դարիներ ուներ ապրելու համար։ Շատ դարիներ ուներ։ Եվ կյանքի մեջ 4 նպատակ կհետապնդեր այս մարդը։ He had 4 purpose in life, nothing else. Eating, drinking, pleasures of life and just relax. Ոչ ուտելը սխալ է, ոչ խմելը սխալ է, ոչ աշխարհի հաճույքները սխալ են, ոչ ռիլաքսները սխալ է, ասենք ասուզմի օրտություններ են, ասուզմի սխալ բանը չի գա, բայց կյանքի նպատակ չէ, մենք գուտենք ապրելու համար, ոչ թե գաբրինք ուտելու համար, ո՞ր է մեկ բան, Pani getron asfats petke ella. Bayt ais martun nabadaga urish pam mener. Yev surkir ke naitsek mezi ugutyun guda ais ugutyam gse. So whatever you eat or drink or whatever you do, do all to the glory of God. Te udeng Te hımeng, te inç boralı neng, astıcı parkin hamar betge eneng. Ayse darper uçuna. Asfaz patsaga erir giyanken. Vahvan hamar gıbar zenar. Yev ink boroşa zer, ir giyanki nabadaga, verçe, uğin, Եվ այս հատվածի մեջ իր հինգ եսերը կտեսնենք։ Իմ պերքերը սկսե, 17-րդ համարի մեջ, իմ պերքերս, իմ ամպարներս, իմ պոլոր պերքերս, իմ պարիկներս և իմ անցիս ասեմ, գետրոնական անցը եսն է։ Asfak çıga asur meç. The five I wills. I will do this. I will do that. I will enlarge. I will store. And then I will say to myself. Ov yamansız. Ger yev hime. I. Men kima? Այնպեսի մշակույթի մեջ գաբրինք եւ ախտ մգա այդ ախտին անունը ես է։ We live in a me culture. I. My. My future. My money. My comfort. My properties. My portfolios. Nothing wrong with these. Ունեցիր, ինչ որ կուզես ունենալ, բայց ուր է աստված այս բոլորի մեջ, աստված գոյություն չունի։ Եվ այս է ներկա մշակույթի, կալչրի հիվանդությունը։ The disease of this culture, it's a me culture. Աստված չի գա։ Missions չի գա, միսյոնարություն չի գա, հոգիներ շահել չի գա։ Անոնք չեն պրայորիտին։ Պրայորիտին ես, ինձի, ինձ մով, ես պետք է ըլլամ, իմս է, այս է հիմակվա հիվանդությունը։ Եվ այս արագը մեզի կսկուշացն է։ Եվ այս անշուշտ մարդը մորցավ, ինչ որ Հակոբոսի մեջ մենք կգարտանք, որ ամեն Հարի դուր կադարյալ բարքև լուսո հորմենգիչն է։
Եղբայրներ, քույրեր, եթե այս գիտակցությունը մենք գործընցնենք, որ ամեն օրտնություն, առողջություն, բարի դուր, բարքև, նվեր, Աստուծո մեկ ու կամեզի, բահմը մորցիր, այդ կյանքը լավ չընտանար, վաղվա բարձանքով գլեցվինք, ինքնավստահ գրլանք, աղմկարար գրլանք, մեծակով գրլանք, բայց երբ գիտակցինք, որ Աստված ունինք, որ ամեն բան մեզի գուտա վայելելու։ Եվ այս մարդը անշուշտ մորցավ, որ բամը չպերինք աշխար, ու հայտնի է, որ անգե բամը չենք գնարդանի։ Մենք երբեք չենք դեսած մեկը, որ յուհոլով գծնի, յետևեն յուհոլ կապված է։ Ոչ ալ դեսած է մեկը, որ մեռնի, յետևեն յուհոլ կապված է։ Եվ ինար պետք է հիշեցնենք, որ այս կյանքը կարճ կյանք է։ Եվ ամեն բանի առաջ Աստված թիվ մեկ դեղը պետք է գրավ։ Այս մարդը Աստծո աչքին առջև հարուստ չէր։ Աստծո ներկայությունով իր կյանքը չէր հարստացուցած։ Երբեք կրեդիտը Աստծո չի տվավ։ Երկրորդ օրինաց 8-րդ գլխու մեջ ուրիշ կարևոր հատված ունենք, և այս ճշմարտությունները, հատվածները կարելի չէ, որ անդեսենք, ուրանանք կամ չգարթանք։ Աստված քանիցս հիշեցուց, զգուշացուց իր ժողովուրդը, ասելով, որ չմորնան, Եգրոտ օրինացուտը 14, չլավոր սիրդը թբարդանա, և կու դեր Աստվածդ մորնաս, որ Եգիպտոսի երկրեն ծարայության դունեն քեզ հանեց, 16-րդ համար, և անամադի մեջ կու հայրերուդ չջանցած մանանայովը քեզ գերագրեց, որպես քեզ խոնարեցնե փորձե, 17-րդ համար, և սրդիդ մեջ չսես թե, այս հարստությունը իմ կարողությունովս և սերքիս ուժովը վաստգեցա։ Հաբակու դեր Աստվածդ հիշես, քանզի հարստություն ստանալու համար քեզի ուժ տվողը ան է, որպեսզի քու հայրերուդ իր երդումով վարած ուխտը հաստատե, ինչպես այսօր կտեսնես։ Աստծո խոսքն է, Աստծո պատվերն է, դիեզերական պատվերը, անփոփոխ պատվերը, ամեն ժամանակներու, տարերու այս ճշմարտությունները պետք է գիրարկենք։ Վաղը մեզի չի պատկանիր, օրը ինչ կբերե, չենք գիտեր։ Բայց հավատացյալը անորոշ ճամփայով ոտքի չելներ, քանի որ դերը իր հետն է։ Սուրբ Հոգիով Սուրբ Հոգին ունեցող հավատացյալին հետ կընկերանա իր դերը, իր փրկիչը։ Մենք անորոշ մշուշաբաց ճամփումը մեջ չենք, դերը մեզի հետ է։ Եվ այս արդարությունը շիտակ չէ, երբ կարգը մարդիկ կսեն, նային պախտս ինչ կպերե։ Մենք գախարդներու հետ կորջ ունինք, պախտի հետ կորջ ունինք։ Սուրպոքին պախտի հետ ինչ կա բուլի։ Պախտ, լակ, what is լակ։ Անսկալապար կորձած ենք այս պարերը։ Վհուկներու, գախարդներու հետ ինչ կորձ ունիք մենք, պախտ, այսինքն պախտ գիտեք ինչ կնշանակ է, հավատացյալը առանց ղեկի կյանք ունի, ինքնաշարժ մնե, որ ղեկ չունի, նավ մնե, որ ղեկ չունի, և ամեն հովերը աջու ցախ գերտա,
Հովը ուր գտանի, ինչ գրեր։ Հավատացյալ այս չէ, հավատացյալը Սուրբ Հոգին ունի, որ ամեն ճշմարտության առաջնորդ է։ Անոր համար մեր հայացքի մեջ այս լման արմադախիլ պետք է լա, նայինք փախտը եթե բացվի, փախտը ինչ կբերե, չեմ գիտեր ինչ, մենք դեր Հիսուսի զավակներն ենք, փախտի ծկված չենք։ Աստված մը ունիք, որ առաջնորդ է, գուղ է, այո, գահանդիմանե, գսրբակրե, գխրադե։ Սամոս 23-ը վերիշենք, գյանքիս բոլոր օրերում մեջ գսե ինձի հետ պիտի ըլլա, նույնիսկ մահվան շուքի մեջ, ծորի մեջ ինձի հետ պիտի ըլլա, եվ անոր բարերարությունը եւ ողորմությունը իմ գյանքիս հետ պիտի ընկերանա։ Այս է Աղազո խոսքին խոստումը, որ ան մեզի հետ պիտի ընկերանա։ Մեկը որսավ, ահա, ես ամեն օր ձեզի հետ եմ մինչև աշխարհիս վերջը։ Ինձի վստահեցեք։ Ձեր գյանքը ինձի վստահեցեք։ Հոգմի ենեք ձեր գյանքին համար, թե ինչ պիտի ուտեք, և ինչ պիտի խմեք, և ինչ պիտի հագնեք։ Այդ բոլորը ես թեքերած եմ։ Այդ բոլորեն լուրունիմ։ Գլխուտ մազերը համարած եմ։ Թուն չաղոթած ես քո բոլոր պետք էր դիդեմ։ Վաղը ինձի կպատկանի, այսօրը քեզի է, ինձի համար կործե։ Իմ թագավորությանս մեջ կործե, ծառայի, օգտակար եղիր մարդկության, օգտակար եղիր եկեղեցիի, անցեդ դուրս ելիր, որ կհանաճախ մենք մեր անցերու մեջ ընկղմած ենք, մեր անցերով կքինովնանք։ Այս է մշակույթը, բայց ավետարանը մշակույթին հակառակ է։ The gospel is counterculture։ Մենք մշակույթին հովերեն, հոսանքներեն չենք կնարդարվին։ Մենք միայն աղձու խոսքով կդարվին, գուղվին, քանի որ Սուրբ Հոգին անոր համար դրված է։ Մենք վաղվան համար ընելիք մի ունինք, օրինակ, Օսիա մարգարեն գսե քու դեր Աստվածդ թիմավորելու պատրաստվի, ավասիկ, աբակայի համար գուզես պատրաստվի, վաղվան համար գուզես պատրաստվի, քու դեր Աստվածդ թիմավորելու պատրաստվի, պատրաստության մեջ եղիր, ասիկա մեր բարդականությունն է։ Երեմիա մարգարեն Պերնով դերը գսե իմաստունը իր իմաստությունով չբարձի, զորավորը իր զորությունով չբարձի, հարուստը իր հարստությունով չբարձի, հապա ան որ կբարձի դրական կողմը, թող ասո բարձի կամ բարձենա, որ կհասկնա ու զիսկ կճանչնա եւ գիտե թե ես եմ դեր։ Ուրեմն բարձանքի մյուս երեսն անգամ, թրական երեսը, ես դերոչմով կբարձնեմ։ Քանի որ առաջնորդող ինքն է, խնամող ինքն է, գերագրող ինքն է, առողջություն տվող ինքն է, ուժ տվող ինքն է։ Այս գիտակցությունը մեր մտքի մեջ, որ ես իմ անձիս վրա չեմ գրնար վստահին։ Արագացի մեջ նաև գսե, պատերազմի համար ցին կպատրաստենք։ Պատրաստությունը մեր բաժինն է, բայց եթե գսե հաղթությունը դերը գուտա, արդյունքը Աղազո սերքերում մեջ է։ Ուրեմն մեր ժամերը, օրերը, շաբաթները, ամիսները Աստծո սերքի մեջն է։ Անոր համար Դավիթի պես գաղութեն գսելով, այնպես սորվեցուր մեզի մեր օրերը համրել, որ սրդի իմաստություն ունենան։ Սրդի իմաստություն ունենան։ Օրը հասունցած, բավական դարիքը առած հավատացյալի հետ կխոսեի, այսինքն
inisun hingsem inisun ngember ye darper nüter eskisa khosil hede bor hiç kim badaziz o sav dagavin incher uni menelik os bidi yertam bon bidi yertam asi bidi shinem asi bidi zakhem Mekbot bir kere zamanı hazır bir kale, açgır açı destler. Vavan hamar aynken mezgı khosi. Yes, apşaz mınatsi. Patsartsak ki daksçünü çiga. Patsartsak. Ayt barzankı. As bir de önem, am bir de önem. Yakbayır tuğun Asenyage Müsenyage çeskırnay bu yerden. O bir çamportez. Hiç bir de nestun. Gidek az barzankı borga martun megabor pınutyan meç. Yergar zamanak çarner. Garç bah mı? Aslı zo hızor nergayetyan ki daksutyunu versivi mıtket. Bu emek pan gırna badahil. Նաև ազո խոսքը մեզի գբադվիրե որ համը գա որ մենք վաղվան բեջը հետացկենք վաղվան ցկվելիք համը չէ եւ այդալ մեր փրկությունն է փրկությունը վաղվա մի հետացկեր փրկությունը վաղվան չես կնարցկել քանի որ աստված աշունչը գսե Aha himaye entunelu zamanagı. Eva himaye pırgutyan orı. Pam mıgırla. Nayim vağı inçki voroşem. Vorken batmutyun nerunin, orinak nerunin. Martik vor angeğ zoren, anmeğ orenisin. Hima çe pırgutyan zamanagız. Or mıgırla, or mı bidika. Եվ այդ օրը երբեք չեկավ եւ աչքերնին փակեցին ու կացին այս աշխարհին։ Այսօր է փրկության օրը։ Եթե գուզես թրական քայլ մարնել, This is the day of salvation, not tomorrow. Վաղվան համար մի հետացկեր։ Այսօր գսե, եթե գլսեք ազո ցայնը, ծեր սրդերը մի փակեք, մի կոցեք, մի խստացնեք։ Շատ վտանգավոր բան է։ Փրկության օրը այսօր է։ Հիսուս երբ Զաքյոսի հանդիպեցավ, Զաքյոսի անունը դավասավ, Զաքյոս ծարենվարիչ էր։ Եվ ոն երկու փարեր կան, այսօր փարեր կա։ Այսօր պետք է ոնից ես կուդնոդ լամ, այսօր, այսօր։ Բաղը չէ, այսօր ես կուդնոդ պետք է լամ։ Եվ քիչ հետ կը Հիսուս նորենսա այսօր այս դանը փրկություն եղավ։ Փրկությունը միշտ հիմա է, միշտ այսօր է։ Այսօր կուդունդ պիտի կամ այսօր այս դանը փրկություն եղավ։ Այսօր կհրավիրես Հիսուսը որպես քո հաստական փրկիչդ, քո փրկությունը դալ այսօր գլլա։ Եվ ավա այդ ասկելը վտանգավոր է։ Բոս Yer Felix'in gibi gayer, sab gusagalı, kezi uri şadem mi dik gülüm. Çünkü şad lav gı khosiz, lav gı khoskeri, şad şuna gülüm. Bayt uri şaden, ait uri şadene çegaf. Çegaf Felix'i, vorken vorkidin. Orinak miyevis yeliz kırken, polorit zanote, the 10 plagues of Egypt, das badijnere yekip dosi, vor asfaz gırgets, evanosu mega korderu batmutyun, asfaz korder gırgets. Kuhanotsu, angorinerum vara, hürasenyaga, amen de kordov letsuner, kord, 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 kord. Yev, paravonu sav, please, hajis, Ağağe asızuyt, Moses'i gise, as, kornere, vertsur asterim. Yev joğoburtu gartsagim. Lavısav,
Moses, okay. Արցակե ժողովուրդը եւ գիտեք պարաբոնի չսավ վաղը Երևակայեցի մեկ օր եւս կորդերուն հետ ապրիլն ախնդրեց քանթե այդ օրը կորդերեն ծերպազատին մեկ օր եւս մեղքի հետ մեկ օր եւս հինգյանքի մեջ մնամ մեկ օր եւս կինովնամ մեկ օր եւս Եվ ասված գսի այսօր է փրկության օրը։ Բայց մարդ արարածը գործե հետացքել։ Ուրեմն այսօր մեզի հետ ինչ մի դանենք։ Աստծո դված իմաստությունով պիտի ծրագրենք, Աստծո դված փարիքները պիտի վայելենք, պիտի Հաճողլան որքան որ կարելի է մեծնան բայց մենագետը աստված պետք է լինի ամեն բան աստծո պետք է սկսվի աստված գետրոնական անձը պետք է լինի Հետևյալ օրինակով փագեմ եթե անոթի եք գներեք այս օրինակը չծարայեր ձեր անոթության Մենք երբ սեղանի մեջ շուշ նստինք, եւ մանավանդ եթե սեղանը փարթամ է, ջոխ է, փարավոր է, ամեն սեղան գետրոնական ճաշ ունի։ Ինչ որ է այդ, մեր հայկական ճաշերի մը չեմ ուզեր, եթե վիճարը։ Եվ այդ գլխավոր ճաշերուն գողքին նաեւ կան side dishes, appetizer-ներ, սիտաբդուղ է, բուտլեպլեբույ է, ինչ որ ուզեք։ Բայց գլխավոր ճաշը կա։ Հավ է, սուգ է, կեբաբ է, շարեմ։ Անի գլխավոր ճաշն է։ Բայց անոնց գողքին սեղանին չորս կողմը բզդիկ ամաններ կան գողնակի։ Մեզ մեր ո՞ է մեկը, կոնե ես անսնաբես։ Գողնակի ճաշերը ինձ շատ չեն հետաքրեր։ Գլխավոր ճաշն է կարևորը։ Անով գսկսինք, այդ է։ Հոգևոր գյանքի օրինակը մեր աչքին առջև ունենալով, եթե մեր աղոտքի գյանքը, սուրբքի կարդալու գյանքը, այս ամենեն կարևոր բաները մեր գլխավոր ճաշը չէ, այլ բզդիկ սայդ դիշերն են, քիչ մը ասանք աղոտ, քիչ մը ոս աղբիբեր, գիտեք, սուրբքի է, աղոտ, բայց գլխավոր ճաշը եսն է, իմ աբակաս, վաղը, անցը, իմ ծրագիրներս, առանց Աստծո, որքան հաճախ մեր գլխավոր ճաշը այսպես բաներ են, եւ Աստվածաշունչը, եկեղեցի ժողովները, Սուրբքի սերդողությունները, աղոտքի գյանքը, հոգիներ շահիլը, հոգիներու փեռնավորումը, բզիկ-բզիկ սայդ դիշեր են, որ օքեյ է, լավ է, appetizer-ներ են, ինչ է քու գլխավոր ճաշդ, ինչ է քու սնունդդ, ով է քու սնունդդ, վաղվան համար մի բարձիր, Բաղ արձո սերքերում մեջն է, իր ներգայությունը քեզի հետ է, ինք պիտի առաջնորդ է մեզի։ Եվ երբ դեր առաջնորդ է, անպայման որքան էլ փոթորիկները լան, մեզի խաղաղ նավահանգիս պիտի հասցնե իր պարգին համար։ Ահա ես քեզի հետ եմ գսե մինչև աշխարհիս վերջը։ Դերը օրդնե մեզ մեկը։ Amen. Շնորհակալ ենք Բատվերի Գրիգոր այսօրնյալ պատգամին համար, մինչ եղանակ մը գնվակվի դանք մեր սիրո նվերները։
Կոհանան քեզ մի մեկնավոր հայրաս փոքր լուման ներուն համար կոհանան քեզ մի որ գուդաս մեզի առողջություն վաստակելու եւ գուդաս մեզի գիտակցություն որ հետ շնորհելու ով մեր հայրը կխնդրենք որ կործածես աս փոքր լումանները քո անվանդ փառքի դարացման եւ քու եկեցի չնուտեան համար մեր փրկչին անունով ամեն երեք վեճացենք սերներ մեր այսօրվա աշտամունքը ոդնգայս երկելով մեր դրոց սորվեյցած աղոթքը որ մեզ հետ կփաշնվինք վերաբացվելի Սարմազյանի օրդության աղոթքով Ռիկոյար կայություն եւ զորություն եւ պարգ Հավիդյանս եւ հիմա մեր Տերի Սուրբ Քրիստոսի շնորհքը օր Աստուծոսերը եւ Սուրբ Հոգին հաղորդակցությունը ամեն օր Աստծո խոսքով եւ աղոթքով հոգեորաբես աջելու համար մեր բոլորին հետ լա ամեն